Հոկտեմբերի երկրորդ շաբաթ օրը Հայ Առաքելական եկեղեցին նշում է Սուրբ Թարգմանիչների տոնը։ Այս տարի այն հոկտեմբերի 11-ին է։ Այդ օրը Օշականի Սուրբ Մեսրոպ Մաշտոց եկեղեցում կմատուցվի Սուրբ Պատարագ։ Ավանդույթի համաձայն Շուխոնց հրաշագործ ավետարանը դուրս կբերվի Մատենադարանի պահոցից եւ կտեղափոխվի Օշականի Սուրբ Մեսրոպ Մաշտոց եկեղեցի։ Այնտեղ կմնա մինչեւ երեկոյան ժամերգության ավարտը։ Շուխոնց ավետարանը գրվել է 1669 թվականին Նոր Ջուղայի Սուրբ Ամենափրկիչ վանքի կրոնավոր Բարսեղի ձեռքով եւ Խոջա Մանասի պատվերով։ Ըստ հիշատակությունների 200 տարի ավետարանը պահվել է Սուրբ Ամենափրկիչ եւ Սուրբ Կարմրավոր եկեղեցիներում եւ համարվում է աշտարակի սրբություններից մեկը։ Թեմակալ առաջնորդի օրհնությամբ հոկտեմբերի 11-ին կկազմակերպվի նաեւ ուխտերթ Աշտարակի Սուրբ Մարիանե եկեղեցուց դեպի Օշականի Սուրբ Մեսրոպ Մաշտոց եկեղեցի։ Ուխտերթի մեկնարկը առավոտյան 8:30-ին է։